Ժողովուրդյան, ենթադրվում էր, որ ես մեր ճանապարհներին տեղի ունեցողին պետք է արդեն ընտելացած լինենք։ Չէ՞ որ ամեն Աստծո օր լսում ենք մի քանի դժբախտ պատարի, սարսափելի վթարի և մեր անջատված վարորդների պատճառով այլ դեպքերի մասին։ Բայց ախր ոնց ընտելանաս, առավել ևս, երբ լսում ես, որ այս կամ այն դժբախտ պատարի հետևանքով երեխաներ են մահանում։ Ինչու պետք է նրանք պատասխան տան մեծերի համար, անմեղ էակներ, որոնք նոր-նոր պետք է կյանքի ճամփան բռնեին, բայց բռնեցին հավերժության ուղին, խելքի աշխեցեք, այ, երբ երեխա եք տեղափոխում, զգոնությունը կրկնապատկեք, չնայած ասա ում ինչ ես ասում, հենց լսելուց լինեին, նման դեպքերը կնվազեին։ Իսկ հիմա ոչ միայն չեն նվազում, այլև խայտառակ տեմպերով աճում են։ Ինչպես նշեց Վահե Ղազարյանը, ներկայացվող տեսանյութերի գրեթե կեսում տուժողները երեխաներ են եղել, ահավասիկ, մայրաքաղաքի սրտում, ավելի ստույգ, Սայաթ Նովայ պողոտա և Ալեք Մանուկյան փողոցի խաշմերուկում, տեղի ունեցած շղթայական վթարը։ Թեև տվյալ դեպքում շղթայականն ասելն այնքան էլ ճիշտ չի, քանի որ վթարից տուժած 4 մեքենաներից 2-ը կայանված են եղել։ Դանակը փոխանցեք ժողովուրդ։ Դանակը ժողովուրդ։ Դրեի դու երեխա է։ Միան դեմնը միան հետևում։ Հենա շտապը գալիս է։ Ժողովուրդ, դա փոխանցեք, այս փոխանց մի բան։ Մուրճա, պետքան չէ, ապ չէ, ստաքի փոխի գալի դանակը։ Լսեն բան չի, ոսկրային մաշ չի։ Ես էլ մի ուրիշ տեսակ ուժաս եմ, չնայած ինչ անեմ, եթե տեսախցիկիս արսանագրածն այդքան նման էր մարդու ոսկրային մասին։ Լավ, ինչև է, իրականում իրար խաշմերուկում բախվողները եղել են այս BMW-ն ու Lexus-ը, չի կարելի կատարվածին հստակ գնահատական տալ, դատելով մեքենաների վնասվածներից, ու գիտեք ինչու, որովհետև բախումից հետո BMW-ն բախվել է թույլատրելի հատվածում կայանված Ակուրային ու Նիսանին, այնպես որ բախման պատճառի մասին հստակ գնահատական տալ չեմ կարող, թեև խաշմերուկներին վթարների մեծ մասը իրար չզիջելու հետևանք են։ Ասացին, որ տուժած 4 հոգուց 2-ը երեխաներ են։ Տեղեկացա նաև, որ վիրավորներին առաջինը օգնության են ասել քաղաքացիները և փրկարարները, ովքեր վիրավորներից 2-ին ավտոմեքենայից դուրս են բերել օգտագործելով հատուկ տեխնիկա։ Դա զարմանալի չէր, հաշվի առնելով, թե ինչ օրն էր ընկել Lexus-ը ու ամենայն հավանականությամբ երեխաները հենց դրա մեջ են գտնվել։ Այդուհանդերձ պիտի ասեմ, եթե գիտեք, որ երեխա եք տեղափոխում, բարի եղեք խաշմերուկը անցնել, երբ ամբողջությամբ կվառվի լուսացույցի կանաչը։ Իսկ ես զյաշիկի մեջ երեխա չի եղել, արդեն 28 տարեկան է նրա վարորդը, թեև ինքն էլ իր պապայի երեխան է, պապան էլ ազգային ժողովի պատգամավոր մի քանի կուսակցություն փոխած Սերգեյ Բագրատյանն է, դե երևի հիշում եք, որ Բարգավաճ Հայաստանից էր, էդ են ժամանակ, հիմա իմ քայլը խմբակցությունից է, բայց լավ, պապային հանգիստ թողնենք, տեսնենք, թե ինչի է այսօրն ընկել նրա որդու, 28-ամյա Շանթ Բագրատյանի ջերյանը, միշտ էնց է էլի, հենց մի օր գովում են գյաշիկատերերին, որ լավ են վարում, ճանապարհներին արդեն օգնում են նեղության մեջ հայտմասներին, մեկ էլ սենց մի բան ա լինում։ Ուզում եմ ասեմ, որ թե լավն ենք ասում, թե վատը, նենց որ չմեղադրեք յաշիկների նկատմամբ պաթոլոգիական ատման մեջ։ Փաստորեն, սրան նմանների համար են ասում, ըստիկա, բայց ճշտիկա, իրա մի թիքե հալով հսկայական ամենագնացին տապալել է Բագրատունյանց պողոտայում, նոր զովք սուպերմարկետի դիմաց, բայց զգացիք, ինչպեսի հանգ ստացվեց, Բագրատունյանց պողոտայում Բագրատյանը վթարի է ենթարկվել, վթարը մեղմ ասված, նրա յաշիկը գողաշրջվել և հայտնվել էր ճանապարհի մեջտեղում, իսկ Շևրոլեն հարվածից հետո բախվել է նաև կայանված այս Օպելին, վերջինն էլ առաջ ընթանալով բախվել է թույլատրելի հատվածում կայանված Ֆորդին, հասկացաք, որ գործ ունենք էլի շղթայական վթարի հետ, իսկ ով է մեղավոր վթարում, պարոն Բագրատյան։ Լավ, պետ չի, մի պատասխանեք, ես էլ ոչինչ չեմ ասի, որ հետո չասեն, թե պատգամավորի տղայա, դրա համար էլ Շամշանը հետևից անգել, ավելի լավ է հասկանանք, թե ես ինչ են անում փրկարարներն ու վիրավորների թիվը։
4 ավտոյա, դե նրանք կայանված են։ Ապե ցուլ թողեք որտեղ մտնում են։ Բան բայլ էս։ Հիմա ես չհասկացա, որ այսքան նայում էիք մեջը։ Տղերք, առաջին անգամ էիք յաշիկ տեսնում, դրա համար էիք ուսումնասիրում, թե բարդ մեխանիզմ էր, պետք է հասկացվեր, լավ դե, խեղճ փրկարարները ինչ անեն, իրենց աշխատավարձով սենս մեքենա վարելը ֆանտաստիկայի ժանրից է, մինչդեռ ամեն օր գլուխները ցավի տակ են դնում ու փորձանքի դեմ պայքարում, այս դեպքում էլ վիրավոր 4-2-ին իրենք են մեքենաներից դուրս բերել, ասացին, որ վիճակները սարսափելի չէր, կապրեն, մնում ասպասել, թե արդյոք Բագրատյան հայրը մոտ օրերս ճանապարհային երթևեկի մասով օրենսդրական նախաձեռնությամբ հանդես կգա, թե ոչ։ Իսկ հիմա երրորդ շղթայական վթարի մասին ու էլի մայրաքաղաքում։ Աշկիս Երևանը խանդում է, որ վերջին ժամանակները ավելի շատ մարզերում ենք ու հիմա իր վրա է սևեռում ուշադրությունը։ Նույնիսկ մարտահրավերը ընդունված է։ Էլի կենտրոն ու էլի օրվա մութ ժամ ու էլի ամենագնաց BMW, որը բախվել է Toyota Vitz-ին, Mercedes-ին ու երկու Toyota Corolla-ներին, այսինքն 4 մեքենաներից 3-ը Toyota-ին։ Երևի ամենագնաց BMW-ի վարորդը, 32-ամյա Դավիթ Գրիգորյանը, չի սիրում այդ ֆիրման։ Բայց պարոն Դավիթ Գրիգորյան, արդյոք Toyota-ն չսիրելը բավարար պայման է սենս վիճակ սարքելու համար։ Վարորդի ինքնազգացողությունն է վատացել, թե չի կարողացել մեքենան կառավարել մեծ արագության տակ, իսկ գուցե խոչընդոտող մեքենա եղել, չգիտեմ, թող իրավապաները հասկանան։ Փաստնենա, որ վարորդին ենթարկել են ստապության փորձակնության ու պարզվել է, որ ստապ է։ Ստապ էին նաև մյուս վարորդները, թեև նրանցից 2-ի մեքենան կայանված է եղել։ Բարեբախտաբար այս դեպքում տուժածներ չկային։ Հա, քիչ էր մնում մորանայ, Toyota-ներից մեկի տերը հանել էր մեքենայի համարանիշները, թարգեք այդ արատավոր պրակտիկան, իզուր տեղը գլխներից սարքում եք։ Վեց է։ Մեն, մեն, մեկ, երկու, իրեք, չորս, երկու ատել ընդը։ Այս հալյուն ախպել էլի։ Երջանիկ ավարտով ավելի շուտ ոչ ողբերգական ավարտով դեպքերը վերջացան։ Անցնենք ֆատալի իսխոդով պատահարներին։ Ու էլի մայրաքաղաք, բայց այս անգամ Պարուս Սևակի փողոցում ու ոչ ավելի ոչ պակաս քնչական կոմիտեի Երևան քաղաքի քնչական վարչության հարևանությամբ։ Գոնե այդ փաստը ստիպեր այս օպելի վարորդ 66-ամյա Ավետիսին առավոտյան ժամը 10-ի սահմաններում ավելի զգոն լիներ ու նկատեր, որ հետյոտը փորձում է փողոցը անցնել։ Արդեն ստատուսը ստուգել ենք, ստուգել ենք արդեն, ստատուսը ստուգել ենք։ Վարորդի զգոնությունը չի եղել բարձր աստիճանի վրա, ու ինչպես հասկանում եք, մեքենայի դիմապակու վիճակից արագության տակ հարվածել է հետիոտնին։ Ավետիսը փախստի չի դիմել, փորձել է օգնություն ցուցաբերել վրայերթի ենթարկվածին, ազդանգել աշտաբոգնություն, սակայն տեղասած բժիշկները արսանագրել են հետիոտնի մահը։ Հիմա էլ օգնություն են ցույց տալիս 66-ամյա վարորդին, ում ինքնազգացողությունը տեղի ունեցածից հետո վատացել էր, ու դա բնական է, 66 տարեկան մարդ է և դառնում է ակամա մարդասպան։ Դրա համար պետք է, որ երբ վարորդները եւ հետիոտները մի քիչ ավելի ուշադիր լինեն։ Քանի անգամ ենք ասել, որ վաղ առավոտյան երթևեկը ունի իր վտանգները, նախ մարդու ֆիզիոլոգիան, երբ ամբողջությամբ չի արթնանում քնից, հետո այսպես ասած արխայնությունը, երբ վարորդը մտածում է, թե բացի իրենից այլ երթևեկող չկա, մեկ էլ որտեղից որտեղ, խնդրեմ, Գեղարքունիքի մարզում ենք, Ծովագյուղ շորժա ճանապարհի 25-րդ կիլոմետրին, որտեղ, ինչպես տեսնում եք, առավոտյան 6-10-ի սահմաններում ճակատ-ճակատի բախվել են Honda-ն ու Ford Transit-ը։ Երկու մահա, քանի վիրավոր։ Ի սկզբանե ասեմ, որ եթե պարզվի, որ մեքենաներից մեկի վարորդի աչքն է կպած եղել, ինչի հետևանքով դուրս է եկել հանդիպակաց երթևեկելի գոտի, ամենևին էլ չեմ զարմանա։ Չնայած այս դեպքում ինչ հանդիպակաց, ճանապարհի լայնությունը հաշված մետրեր են, ու նման բախում ունենալու համար բավարար է մի թեթև ղեկը շարժել։ Դե հիմա պատկերացրեք, որ մեքենան էլ մեծ արագություն ունենա։ Պարզ է, չէ՞, որ այսպիսի պատկեր կարզանագրվի։ Thank you.
Ինչպես տեսնում եք, ուղևորներից մեկը տեղում մահացել է։ Ասացին, որ մյուսներին օգնության են ասել քաղաքացիներն ու փրկարարները։ Նրանց օգնությամբ վիրավորներից ճամբարակի շտաբօգնության բրիգադները տեղափոխել են հիվանդանոց։ Ցավոք, ամեն ինչ այսքանով չի ավարտվել։ Մինչ պարեկները դեպքի վայրում ծառայություն էին կատարում, ճամբարակի ամբուլատոր կենտրոնից ազանգ ստացվեց, որ վիրավորներից մեկը ճանապարհին մահացել է։ Աստված իմ, աշխատող ժողովուրդ էր։ Առավոտ կանուխ տանում են կարտոֆիլ վաճառել։ Ինչի՞ էս այդքան դաժան։ Թեև, եթե լսեն մեր հորդորները վաղ առավոտյան երթևեկի վտանգներից խուսափելի մասով, բարձրալի զորությանը չեն ապավինի։ Այս վիրավորներն են տեղափոխում։ Եթե դեպը բաց է, ինգլիցենեն։ Մտածում եմ, կլինի գետ մեկ շապատ, որ ես չերթևեկեմ Երևան Մեղրի ճանապարով։ Այդ երթևեկն էլ ոչ թե իմ հավեսի, այլ հերթական դժբախտ դեպքի լուսաբանման համար է։ Չկա գետ մեկ շապատ, որ չարաբաստիկ այս ճանապարհը ինչ որ մեկի գլուխը չուտի։ Այս անգամ էլ առավոտ կանուխ հասել է Երևան Երասխ Մեղրի ճանապարհի 135-րդ կիլոմետր, որտեղ Մերսեդեսի եւ Ֆոլսվագենի ջրերը մի առվով չեն հոսել։ Տենց մեղ մարտահայտվում էլի, որովհետեւ երբ նայում ես, թե ինչ օրի են ընկել այդ մեքենաները, սարսափելի հարվածից հետո վախենում ես։ Մի զոհա 3 վիրավոր, երկուս երեխան, հա։ Ֆոլսվագենի համար նա Պարզ երևում է, որ էլի ճակատային բախումա, ու էլի հասկանում ես, որ մեքենաներից մեկի վարորդի աչքը կպելա։ Գուցե մտածեք, թե աչք կպնելու մասով խտացնում եմ գույները, բայց ոչ, պրակտիկ ասա դա հուշում։ Եվ պարզ տրամաբանությունը, որ երբ մարդը քունը չի առնում, դուրս է գալիս բնական վիճակից, ու հավանականությունը, որ կարող է փորձանքի հանդիպել, բավականին մեծանում է։ Մեքենաների դիրքը այնպիսին չէր, որ հասկանանք, թե որ մեքենայի վարորդն է դուրս եկել հանդիպակաց, բայց դա էական էլ չէ, էականն է նա, որ վթարի հետևանքով Ֆոլսվագենի վարորդը տեղում մահացավ։ 3 հոգի էլ տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներով տեղափոխվեցին Եղեգնաձորի հիվանդանոց։ Ոչ մի ձև չի երևում էլի այս դաժան վիճակագրության ավարտը։ Անի պլաստմասան խանի, որ հեշտ իմանա, հա։ Եվ վերջում ընտանեկան մի ողբերգության մասին, որը ցնցեց հանրությունը։ Մինչև այժմ սարսափով եմ մտաբերում այդ պատմությունը, պատմություն, որը կործանեց մի ամբողջ ընտանիք։ Պատմություն այն մասին, թե որքան է պետք զգոնությունը գիշերային երթևեկի ընթացքում։ Գեղարքունիքի մարզում ենք, Սևան Մարտունի գետապ ճանապարհի 33-րդ կիլոմետրին։ Lexus-ը ոչ տարել, ոչ բերել է, դուրս է եկել հանդիպակաց երթևեկելի գոտի, բախվել բաժանարար գոտու բետոնե հենասյուներին եւ մոտ 200 մետր մի քանի պտույտ շրջվելով կողաշրջված հայտնվել դաշտում։ Ուզո 4 վիրավոր, ընտանիք։ Ընտանիք, չէ՞։ Երեխու բոթասը։ Հա, Երևանից եկել դուրս եկի հանդիպակաց, կա ավտո այդ խնդիր անեց տեխնիկական։ Մեքենային նայում էր ու լացդ գալիս էր, բայց ինչ իմանայի, որ իրական լացը հետո պետքա գար։ Նկատի ունեմ հանգամանքը, որ մեքենայում ընտանիքի անդամներ են եղել, բայց ինչ այդ արցանագրենք, որ գործ ունենք կամ վարորդի ոչ ատեկվատ վիճակում գտնվելու, կամ էլ մեքենայի անսարքության հետ։ Չէ՞ որ հարթ տարածությունում նման հանգամանքը այլ բանի մասին դժվար թե վկայի։ Հա, գուցե խոչընդոտ դարձած մեկ այլ ավտոմեքենայի, բայց ամենայն դեպս հավաքվածները այդ վարկածին չեն հավատում։ 3 երեխեքին մորնա տարը, մեր միջոցով էլ վարորդին MCS-ի միջոցով ճղի հանել ենք դուրը, տարել ենք հիվանդանոց։ Ճանապարհն է մահացել։ Երեխեն հիվանդանոց մահացել, հիմա բոլորին տեղափոխման երեգին հիվանդանոց։ Էհ, 45-ամյա Ռուբիկ, էսին ճարեցիր։ Էստինչ փորձանք բերեցիր ընտանիքիդ գլխին, նրա որդին 11-ամյա Արմանը տեղում էր մահացել, դուստրը 16-ամյա Հրիփսիմեն հիվանդանոց տեղափոխվելու ճանապարհին, Ռուբիկին, կնոջն ու նրանց 20-ամյա դուստր Սուսաննային հասցրել էին Գավառի բժշկական կենտրոն։ Հուսանք նրանց կյանքին վտանգ չի սպառում։ Չեմ էլ ուզում պատկերացնել, թե ինչ հոգեվիճակ կունենա Ռուբիկը եւ ինչպես է ապրելու ամբողջ կյանքը։ Իսկ դուք, պարոնայք վարորդներ, դասեր քաղեք ներկայացվածից, որպեսզի չհայտնվեք նույն իրավիճակում։ Ես չեմ հասկանում, այս մղձավանջը ավարտ ունենալու է, թե չէ։ Արագությունն էլ էլի դա սև գործն անում։ Մերոնք ասելով, ինչքան ուշանակ 3-ից 5 րոպե ուշանում։ Մի փոքր դանդաղ քշեք էլի։ Անվայեցաների տեղերն ա, նայ։ Հաստե բաներ է կա էլի։ Ինչո՞ւ էս։ Ինչո՞ւ։ Գագիկ Շամշան, Սուրանկյուն։